İngiltere'de diğer çanlı kuçağımar sarpası yetiştirici ve... Zertilet içi atıyorum. Koru çeyit ait bana Hannes, mene nüyte bu. Duvavayız. Mart, kolme tatsuman. Duvarjan içesi, kuşağız kumari. Bunu tevet, kotomsov çeşrayı. Et peşçi. Vay yaşı gidem duvavayız. Ուչի գիտեմ թե ինչի մասին ես խոսում։ Ես ոչ մի փողը չեմ շահել։ Բնական է, դու տենց էլ պետք է պատասխանես, բայց խնդիրը կայանում է նրանում, որ ես քեզ չեմ հավատում։ Մտածի ասածներիս մասին, քանի որ սա մեր վերջին հանդիպումը չի, ու մյուս հանդիպման ժամանակ ես ակնկալում եմ, որ դու ավելի անկեղծ կլինես, քանի որ դա քո շահերից է բխում։ Երջանիկ հիմնարկի ղեկավարը դու ես ու դու ես որոշում եք կայացնում, բայց ախր ցավը տանեմ, սենց աշխատել չի կարելի։ Այդ կարապետը մեզ սաղիս գործից գցում ա, այն պետական տեխաս մոտրը ավելի արագ են կանցնում, քան թե իրա մոտ։ Նեղ չի մնացել, սաղիս նեղվերը կերել ա։ Ինչու հիմա ինչ արել։ Այշև ջան, ինչ պտի անի է։ Այսօր են իմ ու ձյաձյաբոյի ավտոներն ա մտցրել գարաժ, թե պրոբլեմ կա, ստուգեմ նոր ձեզ բաց թողը։ Քժվել է, դե արա չեմ հասկանում։ Երեք սաղ գարաժն էր պահել հիմա այդ ձեր ավտոները, չեմ հասկանում։ Դու ինձ լավ գիտես Վարո ջան, եթե հանկարծ ավտոյից վրա թեթև դեֆեկտ արում, ես դից դուրս չեմ գալի։ Բայց այդ կարապետը արդեն իսկականից համահանում է։ Կռիսի պես ընկած, ոնց որ զորով, դիտմամբ ինչ որ բան ա մանգալի, որ մեր գործերը պրավալ տա։ Բայց կոնը ձեզ չի ասում, ինչ պրոբլեմ ա գտել ձեր ավտոների մեջ։ Շեֆ ջան, ինձ ասում ա թե Կոնց եք նստած ա յուղ ես վարում։ Ինձ են ասում ա կարոտ կետը բարի ա, դի քանդեին որ նա է։ Իսկ դուք նման բան չեք նկատել։ Շեյան շեֆ ջան, այդ ցավը տանը ոնց կարա տենց բանը լինի է։ Նոր մեքենայի կոնցեքը ոնց կնստի շեֆ, ուզի էլ չի կարա, ժամացույցի պես աշխատում ա մավտոնը։ Ես էլ իմ ավտոյի կարոպից չեմ բողոքում, նորմալ աշխատում ա։ Ա ճիշտ ա, այն Վարդանի ավտոյի պահով ճիշտ է ագնոզա տվել։ Այդ դեպքում ոչի նշանակում որ սաղ սերվիսի ավտոները հանկարծ սկսեցին խնդրեմ ունենալ։ Շեֆ, ինձ թվում է, ստեղ մի բան են չգիտես, կարապետը դա դիտման բառն է։ Դա պետք է ստուգվի, շեֆ ջան։ Լավ, ուրեմն սենց ենք անում։ Այսօր եկուց ամուն ու գուգուն ինձ դուրս չեն գալու։ Միասին գնացել են Վրաստան։ Դուք իրանց ավտոները վերցրեք, քշեք, ես էլ մի հատ այդ ավտոներին նայել տամ ինչ խնդրեմ կա։ Մի հատ էլ այդ կարապետի հետ ես խոսամ։ Լավ, շեֆ ջան, ոնց կասես, բանի գրիգաց, գնացինք։ Հաջողություն, շեֆ ջան։ Հաջողություն։ Նանա, հլը մի հատ է ծալը պակաս բարեկամի տարակ քթի ու ասա թողա իմ մոտ, հասկացար։ Հիմա գտնեմ ու կանչեմ, շեֆ ջան։